Քանի որ դուք շատ լավ գիտեք պատմությունը, քաղաքականությունը, այն չեք կարծում Նիկոլ Փաշինյանի նման կերպարները ինչպես են հեռանում քաղաքականությունից կամ ինչպես են հեռացնում իրենց քաղաքականությունից։ Դա ունի այնքան մարդկանց գիտեմ այդ տեսակ դե հետաքրքիր բաներից կար, ասենք թե դե Իմիչելս Պերուի պրեզիդենտ Ֆուխիմորին ուղղակի փայլուն մի դեմք է այդ իմաստով, կամ ասենք Հարավային Կորեայում, կամ մյուս երկրներում, Լատինական Ամերիկայում, դենց Հարավային Եվրոպայում, գիտեք ինչ, նախ իհարկե պաստորեն այսպիսի իշխանության գլուխը կանգնած մարդիկ այս ճանապարհով եկած և այս ճանապարհ անցած, նրանք կամ իրենց ընտանիքը ուրեմն իրենց ունեցվածքը վերցնում, փախչում են երկրից, որտեղ նրանք գտնվում են, ասենք Ֆիլիպինի Մարկոսը, նրա կինը, հա, կամ ասենք բանը, Պանամայի դիկտատորը Նորիեգան, որին ուղղակի ամերիկացիները բռնեցին, բերեցին և բանտարկեցին Միացյալ Նահանգներում, կամ իհարկե հեղաշրջում է կատարվում և սրանք ուղղակի զոհվում են այդ հեղաշրջման ժամանակ։ Այ ինչ է, դուք ինչ եք կանխատեսում, ինչ է հնարավոր ինձ զարգացում կլինի մեզ մոտ։ Կամ ուղղակի գնում են բանտ, այսինքն դատավարություն է լինում և դատավարությունը որոշում է, թե սրանց առած ինչպիսի համագործություններ են արված և ինչպիսի պատժի չափն է որոշվում։ Ես պետք է ասեմ, որ այսօրվա իրավիճակում երևի Փաշինյանը դեռ ոչ գնդակահարությունն է բանարել, արդեն վաստակել, ոչ էլ ասենք շատ ծանր պատիժ, բայց մի այդ իրա չնստած այն ժամանակը, որ տվել էին մարտի 1-ի դեպքերից հետո, մի 5-7 տարի իհարկե բանտում նստելը նրան կարող է խելքի բերել։ Այդ դեպքում, եթե իհարկե ընտանիքին երեխաներին ոչ մի վնաս չլինի, բայց նաև տեսը վստահ լինի, որ իհարկե իրեն խոսք են տվել, ոչ թե իրա նման խոսք տա, որ ոչ մի վրեժ խնդիր, ոչ մի վենդետա, հետո անընդհատ խախտի իրա խոստումը, այլ ես մարդիկ պետք է ավելի լուրջ մարդիկ, որ կարող են լուրջ խոստում տալ ու ասեն, գնա նստի, մի քիչ մտածի, դե դու ժուրնալիստ տղա ես, դե մի 2 տարվա պատմությունն եմ գրի, հետո դուրս կգաս, մենք էլ կհրատարենք ենք գրած այդ գործը, ընտանիքդ էլ թող ինչ որ մի, ես չգիտեմ ինչքան են հիմա աշխատել այդ մաքսանենգության սիգարետների, ադամանդների։ Հիմա մենք դրանք կգանք, բայց տեսեք, պարոն Միրանյան, դուք այսպեսի բան եք ասում, տալ երաշխիք, և երաշխիքը լավագույն դեպքում լինելու է բանտը։ Այո, իհարկե, բա մի քանի տարի չնստի այդ մարդը, այդքան ապուշություններն արելուց հետո, այդքան ժողովրդին վնաս տալուց, այդքան ստորացնելուց ու նվաստացնելուց այդ ամբողջ ժողովուրդը, իհարկե նա պետք է իրա պատիժը կրի, որ դա նշանակում է, որ ինքը կկարչի և ինչպես ասում են, միջև վերջին պահը… Ինքը, Անժելա ջան, առանց դրան էլ կկարչի, բայց եթե… Այ հիմա ինչի համար է փոխում անընդհատ ուժային կարույցների ղեկավարների… Որովհետև վախ ունի… Որովհետև վախում է և որովհետև վստահ չի և որովհետև ուզում է ուժ գործադրել, բայց նա պետք է իմանա, որ եթե ինքը փորձեց ուժ գործադրել ու ձախողվեց, այդ ժամանակ նա արդեն կվաստակի բանտարկություն, այսինքն գիտեք ինչ, միշտ էլ շատ դեպքում համաշխարհային պատմությունից է դա հայտնի, մարդիկ ինչի են գնում իշխանափոխությանը, որովհետև հասկանում են, որ իշխանությունը հանձնելը ավելի քիչ վնաս կբերի իրենց, քան թե կարչելով մինչև վերջ, որ մինչև վերջ այդ դեպքում դու գնում ես զոհ պաստորեն, բայց դու ընտանիք ունես, երեխաներ ունես, ինչ-որ ապագայի մասին պլաններ ունես… Այո, հենց այդ ապագայի պլանների մասին եմ ուզում խոսենք, ապագայի պլաններ, պարզվեց, որ ես ենթադրում եմ ինչ-որ կապ կա, պարոն Մինասյանը վերջին մեկ ամսվա ընթացքում 7-8 անգամ հրապարակային հանդես եկավ և ներկայացրեց
ծխախոտի մաքսանենգություն, ադամանդի, ոսկու եւ ամենաթերևս զարուրելին զենքի հետ կապված, հա, այդ բոլոր այդ գործարքները ներկայացրեցին։ Եթե համենայնդեպս իշխանության կողմից դեռ պարզաբանում չի տրվել, Նիկոլ Փաշինյանի կողմից այդպես ինչ-որ թեական ինչ-որ բաներ ասես դրա մասին, սա նշանակում է, որ ապագայի մասին գուցե արդեն մտածում է, չէ՞, որ դա մեծ միլիոնների մասին է խոսքը, եթե ոչ միլիարդի։ Դե ուրեմն այդ դեպքում իհարկե ինչքան շուտ ինքնասիրի, որ կինը երեխաները իրենց վեշերը հավաքեն, այդ դրամն էլ տեղափոխեն Միացյալ Նահանգներ, կամ ես չգիտեմ որտեղ են իրանք որոշելու ապրել իշխանությունից դուրս գալուց հետո, այնքան դա լավ կլինի, որովհետև ես պետք է ասեմ, որ Միքայելը նրա ասածները մեծ հիմք ունեն և նա հենց այնպես օդի մեջից խոսող մարդ չի, ճիշտ է, ես ունեմ իմ վերապահումները իրեն ուրիշ, ասենք թե ինֆորմացիոն նամակարգերի աշխատելուց, անալիտիկ եւ այլն եւ այլն, բայց դրանք բոլորովին ուրիշ հարցեր են։ Այսօրվա իրականության մեջ նա շատ վստահ եւ շատ փաստերով խոսում է այն խախտումների մասին, որոնք արվել են այս իշխանությունների կողմից, և ես կարծում եմ, որ սա էլ է բերում նրան, որ դեմիֆալագիզացիայի ենթարկվի այդ կերպարը, որը կար Փաշինյանի, այսինքն այն մարդը, որ եկել էր պայքարելու կոռուպցիայի դեմ, այդ մարդը հենց ինքը հանցագործ կոռուպցիոներ մարդ է, այսինքն այդպես է դուրս գալիս փաստորեն այս դեպքերը բացահայտելուց հետո։ Եթե հավանք, եթե ինքը Փաշինյանը ոչ մի արդարացում չի բերում, ուրեմն նա դա ընդունում է։ Ինձ հետաքրքիր է, թե այս ամենի մեջ ինչ դերակատարում ունի կամ դեր ունի Ռուսաստանը, Ռուսաստանի Դաշնությունը, մեր ռազմավարական գործընկեր, ինչու եմ ես հարցնում, որովհետև մի շարք ընտրոտ հարցեր առաջ եկան Հայաստան-Ռուսաստան, եւ վերջին նշանակումները, դրանից առաջ եղած նշանակումները շատերը ուղիղ կապ տեսան, հա, ասում են, որ Սորոսական ուժեր են, Սորոսի ներկայացուցիչներ են, չգիտեմ ինչ, եւ վստահաբար այդ ամինչը դուրս չի գա Ռուսաստանին, այս բոլոր փոփոխությունները, զարգացումները, չգիտեմ, Ռուսաստանի դերը էստեղ։ Գիտեք, ես պետք է ասեմ, որ Անջելա, պատահական չի, որ այս բացահայտումները ինքնատիրների հետ կապված, կոնտրաբանդայի հետ կապված Ռուսաստանի հայտվեցին Ռուսաստանում, այսինքն եթե Ռուսաստանում ուրիշ վերաբերմունք լիներ Փաշինյանի նկատմամբ, իհարկե հնարավոր է, դժվար է ասել, բայց չեմ բացառում, որ կարող էին ծածկել դա, որովհետև ինձ հայտնի ես տեղյակ եմ, իհարկե գաղտնիք չեմ բացում, որովհետև սա 90-ական թվերի սկզբների հետ կապ ունի, Ռուսաստանի ամենաբարձրաստիճան հատուկ ծառայությունների ղեկավարներից մեկը ինձ ասում էր, որ այն ժամանակ իրենք ինֆորմացիա ունեին, որ Հայաստանը կամ հայկական որոշ գործիչներ զենք էին վաճառել կասկածելի ու Ռուսաստանի համար ոչ ընդունելի մարդկանց կամ կազմակերպությունների, չեմ ուզում մի քիչ այնացնեմ, բայց իհարկե ունենալով այն շատ սերտ հարաբերությունները եւ Լևոն Տեր-Պետրոսյանի հետ եւ մյուսների հետ, այդպիսի բացահայտումները ոչ մի անգամ հրապարակ դուրս չէին գալիս, այլ մնում էին ներքին ուրեմն հարաբերությունների մեջ լուծման խնդիրներ, եւ իհարկե դժգոհությունը հայտնվում էր փակ խողովակներով եւ լուծում էր ստանում փակ խողովակներով։ Եթե իհարկե ուրիշ ավելի սերտ լինեին հարաբերությունները, ինձ թվում է, որ հնարավորություն կլիներ, որպեսզի սա չդառնար հրապարակայնորեն, և այս ունենար, այս հարցը ունենար ուրիշ լուծումներ։ Այս հարաբերությունները նկատի ունենալով Հայաստան-Ռուսաստան չեք բացառում, որ նոր այսպիսի հրապարակումներ կարող են առաջ գալ։ Դե գիտեք ինչ, իհարկե ինձ թվում է, որ Լավրովի ելույթից հետո ոչինչ բացառված չի, և երկրորդը իհարկե
Pastören նույնիսկ դրանից հետո հայկական իշխանությունների կողմից նույնիսկ փորձեր չեն արվում, որպեսզի ասենք նորմալիզացիա եւ Ռուսաստանի նկատմամբ ավելի կոնստրուկտիվ դիրք զբաղեցվի։ Այո, հենց այս նշանակումները ես ես լսել եմ ձեր հաղորդումը, ինչ այլոց ափսոսում եմ, որ ժամանակին մենք չենք ունեցել հնարավորություն շփվելու, դեն ժամանակ ես ավելի շատ Լևոն Տեր-Պետրոսյանի, Վազգեն Սարգսյանի եւ Վազգեն Մանուկյանի ու Սերժ Սարգսյանի հետ ասենք հարաբերություններ ունենում, իսկ Բագրատյանը ինձ շատ դուրս եկավ ձեր հաղորդման մեջ իր ելույթը, որը նա ասում էր, լսեք, եթե ուզում եք Եվրոպային դուր գաք, այդ չի նշանակում, որ պետք է Ռուսաստանին մայր հայերի։ Էլ դուր եկեք, այնտեղ էլ դուր եկեք, այնտեղ էլ փորձարեք, բա ինչի, բա այդպես չարեց փաստորեն, այ իհարկե քո դուրը չի գալիս, երբ որ գովում եմ Սերժի ու Էդիկ Նալբանդյանի արտակին։ Ինչու դուք շատ հանգիստ միշտ է։ Բայց դե լսեք, այդ տեսեք մի հասարակ բան, երբ որ ասացին Եվրոխորհուրդը արևելյան այդ պարտնորության վերաբերյալ ասեց, կամ Ռուսաստան կամ Եվրոպա, Եվրոխորհուրդ, ինձ օրինակ ժամանակին էլ Սերժ Սարգսյանը անձնական ասել էր, նույնն էլ Էդիկ Նալբանդյանը, մենք այդ ընտրության դեպքում միշտ միանշանակ ասում ենք, որ իհարկե մեր ընտրությունը Ռուսաստանն է։ Հիմա կարող ենք ասել, որ Փաշինյանը ընտրություն, բայց դե բերեց նրան, որ Եվրոխորհուրդը զիջեց, նա մի քանի երկ գնաց եւ ասեց, հա, իլի փոխեց, կամ փոխեց, հա, դեռ ամեն, այսինքն մի քիչ խելքա պետք, մի քիչ էլ ողնաշը։ Հիմա կարող ենք ասել Նիկոլ Փաշինյանի քայլերը տեսնելով, որ ինքը թեքվում է դեպի այն կողմ, թե անորոշ վիճակ է, դե սորոսականների նշանակում երկրորդ նախագահի հետ կապված, գիտեք, դուք նախորդ հաղորդման ժամանակ բավականին երկար բացատրեցիք, որ ասեցիք, միայն չգիտեմ ում են 10 անգամ ասում, որ հասկանա, մենք տեսնում ենք, որ ոչ մի զիջման չգնացին, սա ի՞նչ է նշանակում։ Սա նշանակում է, որ իհարկե պետք է ասեմ, որ էտել է հետաքրքիր, նույնիսկ մեր վերջին խոսակցությունից հետո ես տեսնում եմ, որ Նիկոլ Փաշինյանի մանյովրի տարածքը ավելի նեղանում է, այսինքն եթե ի սկզբանե ինքը ուներ մեծ հնարավորություններ մանյովրի, այսինքն ժողովուրդը իր հետևից, սորոսականները իր հետևից, արևմուտքի կողմից պաշտպանություն գտած մի մարդ, որը միշտ եղել էր հակառուսական եւ այլն, բայց նա գալով իշխանության հասկացավ, որ շեշտակի կերպով չի կարա փոխի գիծը ու բացահայտ հակառուսական, սա կբերի բսկտմանը այն կոալիցիային, որ այն ժողովրդին, որ իրեն բերել էր իշխանության։ Իսկ կորցնելով ժողովրդի մեծ զանգվածը, չունենալով արդեն թույլատնելով իր հնարավորությունները, նա անհետաքրքիր է դառնում եւ արևմուտքի համար, որովհետեւ արևմուտքն էլ շատ սահմանափակ հնարավորություններ ունի Հայաստանում, ասենք թե օգտագործելու այսօր Փաշինյանի ֆակտորը, եւ մյուս կողմից չի կարողանցել այս երկու տարիների ընթացքում փոխել, ես կարծեմ մի անգամ ձեզ ասել եմ եւ շատ անգամ գրել եմ այդ մասին, նա Սաակաշվիլու, իհակարակ Սաակաշվիլու, որը բացահայտ կամ ասենք Զելենսկու, Պարաշենկո, այդ տեսակ իշխանության եկած դեմագոգ պապուլիստներին, նա ոչ կարողանում է լինել իր մարդը Վաշինգտոնում ու Բրյուսելում, ոչ էլ կարողա լինել իր մարդը Մոսկվայում, սա ամենաիրավիճակն է քաղաքական գործիչի համար, դե դրա համար էլ կորցնելով ժողովրդի պատժաշկը և պահելով այդ մի փոքր մասսան, որ կա այդ օխլոսը, սա դարձնում է ինքներեն մի թիրախ, որը ունի հնարավորությունների, եմ ասում, եթե արկածախնդրային ձևով նա գնա ուժի գործառմանը, նստացնի տարբեր մարդկանց եւ իր այդ ահաբեկումները բերի նրան, որ ինչ-որ դատական գործեր բացի եւ այլն,
Բայց կարծում եմ, որ արդեն նա հիմա դա էլ չի կարողանի, որովհետև այդ կառույցները չեն գնա դրան։ Այո։ Այդ ուժգործոնները չեն աշխատի։ Եվ իհարկե, եթե օպոզիցիան էլ կարողանա մի ժողովրդի մի զանգված դուրս բերի փողոց եւ հրապարակ, սա ուրեմն իրեն համար ցայտուն ուղերձ կլինի, որ խելքը հավաքի գլուխը գնա բանակցությունների եւ խնդրի, թե ինչ ձևով, ինչ պայմաններով դու այսօր պատրաստ ես գնալու իշխանությունից, եւ իրեն բարի ճանապարհ կանեն, եւ նույնիսկ կարող է մի սեղանել բացեն, ասենք մի բաժակ խմեն, որ բանի ճանապարհ կանեն։ Պարոն Միրանյան, քիչ առաջ իրեն ասում էիք միակ ճանապարհը, ամենալավ ընտրությունը դա բանտն է, հիմա ասում եք սեղան կգցենք հյուրասիրեն Փաշինյանին, նոր կճանապարհեն։ Այն եթե կճանապարհեն բան, թե ուր կճանապարհեն։ Ես էլ եմ ասում, ինքը այդ երկու ընտրանքը ունի, բանտը կամ էլ թե չէ ինքը պայմանավորվածությունները ստանում, որ այս պայմաններով ինքը հիմա գնում է եւ արդեն դառնում է, ազատում է տարածքը, որպեսզի վերջի վերջո այդ ժողովուրդն ու գիտակից մարդիկ, խելացի, մասնագետ, պրոֆեսիոնալ մարդիկ կարողանան զբաղվել պետության ղեկավարմամբ, տնտեսության ղեկավարմամբ, բանակի կառուցմանը եւ այլն եւ այլն։ Շատ լավ, ժամանակ սա պետք է իր համար հստակ լինի, նա ուրիշ ճանապարհ չունի, կամ բանկ, կամ էլ թե չէ պետք է պայմանավորվի, սա էլ կլինի այն իմը չէլոց։ Ես ժամանակին տեսակ Լևոնն էլ կարող էր կարչել մինչև վերջ, Վանոն էլ կարող էր կարչել մինչև վերջ, դաժե նույնիսկ մի փոքր փորձեր արեցի, բայց ես ժամանակին միշտ էլ ասել եմ, դաժե Սերժ Սարգսյանին էի ասում, արե տղաները ձեզ տվեցին իշխանությունը, դե հիմա ինչի եք այդ Վանոյի դեմ այդ գործը շարունակում եւ այլն, դե հիմա թող այդ մարդը, մարդիկ տվեցին, գնացին, հիմա դուք զբաղվեք այդ գործերով։ Գիտեք ինչ կա, երբ որ պետք է պետական գործիչները կուլտուրա ունենան, ես երբ որ շատ երիտասարդ երեխա էի, կարդում էի Սպարտակը գիրքը, ու շատերն են կարդացել, գիտեն, այն այնտեղից մի դրվակ ինձ ապշեցրեց, երբ որ Սուլլան, որ դիկտատոր Սուլլան, Հռոմի դիկտատորը, որ բոլոր մարդկանց կյանքը, բոլոր մարդկանց ունեցվածքը, ամեն ինչը նրա ձեռքի վրա է, բայց ինքը ինքնուրույն ձևով իր հոժար կամքով հրաժարվեց դիկտատուրայից։ Եվ մի երբ որ նա կրկեսից տուն էր գնում, մի մարդ ետևից գնալով անընդհատ իրեն վիրավորում էր, նա տուն հասած, նույնիսկ առանց թիկնապահների եւ այլն, նա շուր եկավ ու այդ մարդուն ասեց, գիտեք ինչ ասեց, «Էս շատ վատ օրինակ կլինի, եթե հանկարծ պատմության մեջ սա գրվի, կասեն, դե տեսակ, այդ մեծահզոր մարդը, ամենահզոր մարդը, իր կամքով գնաց ու մի կեղտոտ փողոցի լակոտ կարող է արդեն նրան համապատվել և նրան ծաղրուծանակի ենթարկել»։ Սաբաթ օրինակ կլինի, որ հանկարծ մեկնում եք նորից իր կամքով հրաժարվել։ Մենք բացարձակ ժամանակ չունենք, բայց ես երկու հարց ունեմ, ակնկալում եմ շատ կարճ, երկու նախադասությամբ, հա, պատասխաններ։ Լևոն Տեր-Պետրոսյանը այս փուլում հիմնականում լռում է, երբեմն այսպես առաջ է գալիս եւ ինչ որ մի հայտարարություն, օրինակ, պատերազմական իրավիճակ է, մնացեք Նիկոլ Փաշինյանի կողքը, չգիտեմ, իսկապես կարծում եք այդքան այն համոզմունքին է, որ Նիկոլ Փաշինյանը, այո, իսկապես եկել է փրկելու, թե նախկինների նկատմամբ, հատկապես Ռոբերտ Քոչարյանի նկատմամբ այնպիսի բան ունի իր մեջ, որ միայն թե Նիկոլ Փաշինյանը մնա։ Շատ շատ լավ հարց տվեցիք, եւ ես վաղուց ցավոք սրտի մարտից երևի 2008-ից ես մեծ հարգանք ունեի եւ մենք ունենք շատ լավ անձնական հարաբերություններ Լևոն Տեր-Պետրոսյանի հետ։ Կարծեմ Սերժ Սարգսյանն է բավականին բարի է գտնվել այս ժամանակահատվածում, հա, Լևոն Տեր-Պետրոսյանի նկատմամբ։ Ինչ այդ Լևոն Տեր-Պետրոսյանը ինձ ասել է, ես դա ասել եմ հրապարակայինորեն, որ Սերժ Սարգսյանը մինչև վերջի օրը իր աշխատանքի եղել է իր ամենալավ նախարարը։ Ես դա մի անգամ ասել եմ։ Մենք շատ լավ հարաբերություններ, ափսոս այնպես ստացվեց, որ իհարկե այդ հակամարտությունը բերեց այդ փակուղին, եւ այնպես է ստացվել, որ իմ կարծիքով արդեն Լևոն Տեր-Պետրոսյանը իրեն չի տեսնում այն տեղը,
որ նա կարող է ունենալ նույնիսկ այս նոր հնարավոր կոալիցիայում, որպեսի հրաժեշտ տան առողջ-փառոք կամ եսիմ կամ էլ թե չէ իհարկե ոչ առողջ-փառոք Նիկոլ Փաշինյանին, ինքը իր տեղը չի տեսնում, դրա համար նա համարում է եւ նա ասել է այդ մասին, որ 20 տարին եղել են կորած տարիներ, իր համար իսկապես եղել են կորած տարիներ, նա համարել է եւ Հայաստանի համար եւ ժողովրդի համար, իհարկե հնարավոր է որ կարելի էր ավելի մեծ բաների հասնել, բայց համենայնպես մենք գոնե հիմա տեսնում ենք, որ այս երկու տարին ոչ թե կորած է, սա ուղղակի կործանում է տանում պետությունն ու ժողովուրդը. Ես իհարկե երջանիկ կլինեի, եթե այ հիմա կարող եմ նույնիսկ իրեն դիմել եւ ասել, Լևոն, եթե դուք գտնեք մեջ ուժը, արիությունը ու իմաստությունը, որովհետեւ շատերը ձեզ համարում էին եւ կամքի ուժով եւ իմաստությամբ մի մարդ, որ դուք ձեր մեջ ուժ գտաք առանց կռվի, առանց արյունահոսության, առանց քաղաքացիական պատերազմի, նույնիսկ թողել իշխանությունը եւ գնա, ես չեմ կասկածում, որ դուք գիտեք, որ այս տղան ծաղրացու է, որ այս տղան պետության ղեկավարելու ապրանք չէ, որ այս կիսագրագետները չեն կարող փրկել Հայաստանը, եւ պետք է որ մի կողմ դրվի անձնական վիրավորանքներն ու անձնական խնդիրները, եւ ձեր խոսքը կարևոր խոսք կլինի, որպեսզի ասեք, որ իհարկե անհրաժեշտություն կա ազգային փրկության կոմիտե ստեղծել եւ իհարկե գրագետ պրոֆեսիոնալ մարդկանց նշանակել, որպեսզի նրանք կարողանան այս իրավիճակին փոխել։ Պարոն Միրանյան, գուցե չի հաղթահարում այն, որ ժամանակին տղաները ինքը այդպես հայտնի բան կա, չէ՞, տղայեք, պահեք Արցախը, հա, ազատագրված տարածքները։ Գուցե չի հաղթահարում այն, որ այդ որ ասես տղայեք, պահեք Վազգեն Սարգսյան, Ռոբերտ Քոչարյան, Սերժ Սարգսյան, պահեցին այդ տղերքը։ Գուցե դա ինքը չի հաղթահարում եւ դրա համար փորձում է Փաշինյանով, հա, այդ հարցը լուծել, այ դե պահել եք, դե հիմա ստացեք։ Ես գիտեմ, որ իհարկե Սերժը ավելի ճկուն էր այդ իմաստով, ես դրանում վստահ եմ եւ հիշում եմ, նա ասում էր, թող քարը փեշից ցած գցի այդ միտինգներում, որ Ղարաբաղցի, հայաստանցի, այդ փողոցի, այդ օխլոսի միջոցով իշխանության գալու փորձերը մի ուրի մի կողմ դնի, էլի մեր առաջին նախագահն է եղել, մեր գլխի վրա կհարգենք, իր նկատմամբ կունենանք ամենաջերմ վերաբերմունքը, հարգանքը մատուցենք, բայց ինձ թվում է, որ արդեն այդ ժամանակ բանը բանից անցել էր, ճիշտ, ես շատ մեծ հարգանք ունեմ իհարկե եւ երկրորդ նախագահի նկատմամբ, իրեն ավելի շուտ եմ ճանաչում, քան թե որևէ մեկին, Ռոբերտ Քոչարյանը, բայց Ռոբերտ Քոչարյանը այդ կողմից ավելի չոր էր եւ նա իհարկե գուցե չթողեց այն հնարավորությունը, կամ թե Լևոնը չկարողացավ, չթողեց այն հնարավորությունը, որպեսզի առաջին եւ երկրորդ նախագահի մեջ մարդկային հարաբերությունները մնային, որպեսզի նրանց վրա հնարավոր լիներ, ասենք, ինչ որ ավելի ճկուն բան ստեղծել, կառույց ստեղծել։ Այ այդ իմաստով չեմ կարող։ Այ եթե Ռոբերտ Քոչարյանի գիրքը կարծեմ դուք կարդացել եք, եթե հիմա չեմ ուզում հիշեցնել, մի դրվակ կա, հաղորդումից հետո կհիշեցնեմ, կարծեմ այդպիսի ցանկություն եղել է հոկտեմբերի 27-ից հետո, սակայն այդ սակայնի մասին մենք հաղորդումից հետո կխոսենք։ Հետո այլ կերպ է իրեն պահել։ Ուզում եմ ասել, այ չեմ կարող չնշել ընկերոջս, մի ուրիշ ընկերոջը, որ այ վերջերս հանձնել իր իշխանությունը, կարող էր չհանձնել այ Ղարաբաղի նախագահին Բաքո Սահակյանին։ Բան ինձ հիմա էլ ասում, Անդրանիկ, եթե ինձ ու քեզ լսեի, մեր հայկական ազգային ավականի ոչ մի անգամ չէր տրոհվի, որովհետև մենք այն ժամանակներել ասել ենք, արա ամեն մեկին իր արժանիքների բանը լոման տվեք, որ այդ մարդիկ չնեղանան ու երես չթեքեն ու թշնամություն չլինի, ցավոք սրտի։ Շատ լավ, ինչպես եք դուք, չգիտեմ, Ռուսաստան ինչպես եք պատրաստվում դիմավորել մեր վարչապետին ամսի 24-ին։ Նո, ես գիտես իմ պատասխանը, նույնիսկ իհարկե ես կարող է գոցե ավելի խիստ բաներ ասել, բայց ինձ թվում է, որ Ռուսաստանը միշտ ուրախ կլինի
ոչ թե հայ վարչապետին մեծարելու, այլ Ռուսաստանը միշտ վստահ է, որ 100 հազարավոր հայեր զոհվել են պաշտպանելով հայրենիքը, ոչ թե ինչալոց Հայաստանի տարածքում պատերազմ չի եղել, բայց մեր կորուստները ամենամեծերից մեկն է եղել, և մեր այո, և հայ հերոսները ցույց են տվել իրենց քաջությունը, դրա համար ճիշտ ասած չգիտեմ ինչքանով արժանիորեն նրանց կներկայացնի Հայաստանի պրեմիերը, դա արդեն ուրիշ հարց է, ելնելով նրանից, որ շատերի մոտ մեծ կասկածներ կան, որ համենայն դեպս այդ քաղաքական գործիչը ռեալ տրամադրված է կոնստրուկտիվ հայ-ռուսական հարաբերությունները զարգացնելու։ Շատ լավ, շատ շնորհակալություն, ինչպես միշտ շատ հետաքրքիր էր, շնորհակալություն, լավ մնացեք։ Բայց անպայման ասեք այն մասին, որ ինձ Բաքոն միշտ ասել է, Անդրանիկ, եթե մեզ լսեին Լևոնը, Ռոբերտը, Սերժը, մեր վիճակը հիմա հրաշալի կլիներ, ոչ մի պարակտում չէր լինի այն մեծ խմբի մեջ, որը սկսել էր ազգային ազատագրական պայքարն, ինքնուրույնությունը եւ այլն։ Ցավոք սրտի ամբիցիաները տարբեր քաղաքական գործիչների մոտ մեկ-մեկ բանը զոհ են բերում ազգային արժեքներն ու ազգի մեծ ոչինչ, դեռ ուշ չի, հնարավոր է մեկ առաջ կա և հենց հատկապես ձեզ լսի։ Շնորհակալություն։